Պարոն Ասյան, արդեն տևական ժամանակ է այս պայքարը շարունակվում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հետ կապված։ Ինչ կասեք այս մասին եւ այս փուլի հավասին։ Կարծիքով իսկապես ինչպես ժողովուրդն ասում, լավ ծնվել, լավ մարտացել։ Ժողովրդի մեջ այն մտահոգությունը, որ կար, որ ոսկերի մեջ նաև պետք է պատրաստ ճշմարտություն, համոզվեց, որ ճշմարտության տարր անգամ չկա։ Ականջը հաջո բաներ խոսելով հաստատ խաբեր չունի։ Եվ ճշմարտությունն էն է, որ պիտի ինչքան շուտ, այնքան լավ, այնքան ազգային հարցերի, պետական հարցերի լուծումը նորմալ բուներ մեջ կա։ Այսօր ամեն ինչ հայտնվում է քաոսի մեջ։ Եվ քաոսի պատճառը այս միջոցառումները չեն։ Քաոսի պատճառը իր ինքն ու իր թիմն է, որոնք չգիտեն պետականությունն ինչ է, բացի խոստումներից ուրիշ բան չգիտեն։ Ես հույսով եմ, որ ճշմարտությունը ժողովրդի պահանջը իրականություն կդառնա։ Միայն մի բան եմ խնդրում, որ ամեն ինչ լինի խաղաղ ճանապարհով։ Պարոն Ասյան, Լևոն Տեր-Պետրոսյանը որպես հանգուցալուծում տեսնում է այն, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը նստեն մի սեղանի շուրջ եւ բանակցեն։ Ինչ կասեք այս մասին։ Ես մի անգամ թերթում թերթերից մեկին հարցազրույց տալուց ասել եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը այն միտքը, որ պատուհասը, ասում ազգային պատուհասը ինքը եւ ազգը իրեն չի ներելու, այդ միտքը ում եմ առել եւ ասում, որ իսկապես ճիշտ է ասում։ Այսօր ինչ-ինչ պատճառներից են ելնելով կամ ինչ-ինչ կենտրոններից նոր հրահանգներ իջացնել է պարագայում, ըստ երևույթին փոխել է իր կարծիքը։ Ափսոսում եմ, որ այդ տարիքի եւ այդքան մեծ փորձառություն ունեցող պետական, իսկապես պետական գործիչը Հայաստանը մի գործիչի, որը ոչ պետական է, ոչ քաղաքական, խապկանքի իշխանություն ձևավորող մարդ։ Հույս ունեմ, որ մեզ ձայն բազմած ձայնասուր խոսը ես դեպքում։ Այսինքն ժողովրդի ձայնը արդեն բարձացել է, լավոն սարտել է և լավոն իր ժողովրդի համար պետք է կատարվի նոր ընտրություն։ Այսինքն սա ամենաբարձր համանդրության պահանջի համապատասխան։ Հենց նույնիսկ պարլամենտում հնարավորություն ուժերը համախախտել, նոր ազգային փրկության կամ ազգային միասնության կառավարության ձևավորումը մինչև նոր ընտրությունները ժամանակ, որ պիտի սա գնա, սա փաստ է և սա նախում է մեր, ոչ միայն մեր Հանրապետության ու Արցախի, այլ ամբողջ հայ ժողովրդի շահից։ Ուրեմն եթե մենք կորցրեցինք Հայաստանը, ես եթե այսպես շարունակվի, կորցնեմ։ Տեսեք, հիմա կարծիք կա, որ ասեք անուններ, հա, ով պիտի լինի այդ ժամանակավոր կառավարությունը, ում ենք փոխարինելու Նիկոլ Փաշինյանին։ Ինչ ես ոչինչ համարում եմ այն մարդը, որ պիտի այդպեսի կանխատեսումներ անի, բայց միակ բանը, որպես խմբ պիտի լինի անաչար, աշխատած, իր աշխատանքով ապացուցած, որ ինքը կարողություն ունի աշխատելու, պետական մտածողություն ունի, ներլուծելու և կառավարման արվեստին տիրապետող մարդիկ, և պիտի լինի արհեստավար ժամանակ, արհեստավարների կառավարություն։ Մենք ունենք նախկինում աշխատած լավագույն փորձ ունեցող, որոնք կարող են տարբեր բնագավառներում աշխատել, նույնիսկ վարչապետներ, Նրանտ Բաքրաձյան, Ազգեն Մամուտյան և այլն, որոնք կարող են ինչ-որ բնագավառներ ղեկավարել կամ գոնե գլխավոր գործտականներ լինեն, որպեսզի կառավարությունը կարողանա առավել մեծ հնարավորություն ունենալ նախկինի փորձը օգտագործելով, նոր պահանջների համապատասխան դրսևորումները ներգրավելով կառավարություն ձևավորել։ Այդ անունները, որ ստեղից ես, դրանք ընդհանրապես ասում են որպես օրինակ, այսինքն այն մարդիկ, որոնք աշխատել են և իրենց դրսևորել են որպես անիմացիոն պետական մտադրության մարդ, նրանց ուժերը պետք է օգտագործեն նաև հրաշալի երիտասարդները հայտնվել հրապարակում, այդ երիտասարդների ուժերը նույնպես պետք է օգտագործեն, որովհետև կյանքը շարունակվում է և երիտասարդները անպայման պետք է փոխանեն այս փորձառու մարդկանց։ Հավատում եք, որ նույն տեխնոլոգիաներով Նիկոլ Փաշինյանին հնարավոր լինելու է հեռացնել, հա, փողոցներ փակելով, միջոցառումներ իրականացնելով։ Ես
կարծում եմ որ հնարավոր է որ ես մի բան եմ ասած, չի ասած։ Գիտի խնդրեմ ասում որ եթե հնարավոր է անայլուն տեղ եմ։ Այսինքն եթե խնդրում եմ ասում որ տեղ եմ անա, հնարավոր է որ չի բացառվում որ այդ ինչպես ասեմ պատուհասը նաև վերջի օրերին էլ ինձ պատուհաստան։ Եթե աստված կոնը պայծառացնի մի բան, որը քայլ անեմ, մտածելով, որ ինչ-որ արի արելու, բայց կոնը վերջին քայլը ազգի նկատմամբ, պետության նկատմամբ ճիշտ կատարել։ Ակսա է ճանապարհը, սահմանադրական ճանապարհը սա։ Իհարկե նոր բաներ պետք է մտածել, կազմալուծելու, կազմաքանդելու, այն ինչ որ քանդված է փաստել, բայց ժողովրդը հասկանում է, որ պետք է քանդել։ Ուրիշ ճանապարհ չկա, չեմ ստիպված լինի գնալ, առանց ստիպելու չկա։ Շնորհակալ եմ շատ։